Այսօր նոյեմբերի 19-ին աշխարհը նշում է տղամարդկանց միջազգային օրը։ Այսօրվա մասին Հայաստանում գրեթե չեն հիշում։ Միևնույն է, տղամարդիկ դրանից չեն նեղանա։ Ավելին, շատ տարածված պատկերացում է այն, որ տղամարդիկ ընդհանրապես չեն նեղանում։ Որ ես նեղանամ, գիտեմ մերտու, ոչ մի դեր չեմ։ Այս անգամ ո՞նց եք համոզելու ժողովուրդը։ Դու նեղանաս ո՞ն, այդ մենք տղամարդ ենք։ Ըստ առաջին կազմակերպիչների, տղամարդկանց միջազգային օրվա հռչակման նպատակը գենդերային խտրականության և սեռերի անհավասարության հիմնախնդրի առկայության վրա ուշադրության կենտրոնացումն էր։ Համաձայնեք, որ շատ վիրավորական է, հազիվ ուշադրության են արժանացնում տղամարդկանց, այն էլ ոչ տղամարդկանց իրավունքներն ընդգծելու համար։ Ինչպես եւ մյուս հարցերում, տղամարդկության հարցում եւս հասարակությունը միշտ ինչ-որ կաղապարներ է ստեղծում, որոնք կոտրելը դառնում է մի առանձին պատմություն։ Օրինակ, բոլորը հստակ հասկանում են, թե ինչ է նշանակում կանացի երջանկություն, բայց ոչ ոք երբեք չի ասում տղամարդկային երջանկություն։ Երևի համարվում է, որ եթե տղամարդ է, ուրեմն արդեն երջանիկ է։ Շորա։ Ավելին, հատկապես արևմտյան քաղաքակրթության մեջ բոլոր փոքրամասնությունները, շեղում ունեցողները, բացառություններն ունեն իրենց իրավունքները, օրերը, տոները, միջոցառումները, երթերը, խմբակները և ամենից անպաշտպանն ու անտոնը նորմալ տղամարդն է, որովհետև բոլորը հենց նրանց են ակնկալում սերու հարգանք։ Եթե հասարակության տարբեր շերտերի համար ավելի մի օրինակ է այն, թե ինչ ասել է լավ կին, ապա տղամարդու դեպքում դա խիստ հարաբերական է։ Այստեղ իրենց դերն են խաղացել ավանդույթները, գրականությունն ու կինոն։ Այդ տղամարդը պատկերվում է կոպիտ, մի քիչ վայրենի, պայմանականությունները հաշվի չառնող, ինչ որ իմաստով անկերտ։ Ինչ անեմ, որ կանաչեմ, քամին զանա, զանա։ Դեռ մի քանի տասնամյակ առաջ գերիշխող էր այն կարծիքը, որ տղամարդը կապիկից մի քիչ պետք է տարբերվի։ Գուցե սա ի սկզբանե կապված է եղել լեռնեցու մազոտ լինելու կամ այլ հատկանիշների հետ։ Ամեն դեպքում այսօր էլ երբեմն հնչում է տեսակետ, թե ճաշակով ու կոկիկ հագնվել է տղամարդուն բնորոշ չէ։ Իր համեստությանը մի խափնվեք վարչապետի, այդքանը կասեմ ձեզ։ Ոչ էլ հակու կապին։ Ինքը շատ զգոն և դուխով և շնորհքով և հստակ պատասխաններով, նաև որպես տղամարդ ամեն ինչ էլ ինքը կարա իր փոխարեն պատասխանները տա։ Հատկանշական է, որ տղամարդկության հարցում խիստ տարբերվում են նաև իշխանության և ընդդիմության տեսակետները։ Եթե առաջինը վստահ է, որ տղամարդկությունը պաշտոնը պահելն է, ապա երկրորդն ամենուր պնդում է, որ տղամարդկությունը հրաժարական տալն է։ Արմավիրի քաղաքապետը նույնպես ուներ այդ նվազագույն տղամարդությունը, ես ակնկալում եմ, որ ինքը բնդի էր հրաժարականը։ Եթե ինքը տղամարդ է և ուզում է ներողություն հայցը ժողովրդի նկատմամբ, ես բնդում եմ, ժողովուրդը բնդում է, որ ինքը բնդի էր հրաժարականը։ Ամեն դեպքում ակնհայտ է, որ այս ամենին դիմանալու համար տղամարդկություն է պետք։ Շնորհավոր տղամարդկանց օրը։ Գևոր Գեմինտերյան, Սուրանկյուն։